Դատախազությունը 2025 թվականի հունվարի 1-ից նոյեմբերի 1 ընկած ժամանակահատվածում պետական համայնքային շահերի պաշտպանության հայց հարուցելու բացառիկ լիազորության շրջանակում պետությանը կամ համայնքին է վերադարձրել 15 միլիոն 545 հազար ԱՄՆ դոլարին համարժեք 5 միլիարդ 947 միլիոն դրամ արժեքով գույք և դրամական միջոց։ Դրանցից 5 միլիարդ 697 միլիոն դրամը գույքերի շուկայական արժեքին մոտարկված կադաստրային արժեքների հանրագումարն է, մնացածը դրամական միջոցները։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից։ Մասնավորապես Երևան քաղաքում Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքն է վերականգնվել 4 միլիարդ 621 միլիոն դրամ շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով 9,6376 հեկտար մակերեսով հողամասերի և 6 քառակուսի մետր մակերեսով շինությունների նկատմամբ։ Մարզերում Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքն է վերականգնվել 557 միլիոն 675 հազար դրամ շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով 24,2624 հեկտար մակերեսով հողամասերի նկատմամբ։ Մարզերում պետությանը վերադարձված 5 հողատարածքները գտնվում են Ծաղկաձոր քաղաքում, մնացած գույքերը Արագածոտնի, Լոռու, Տավուշի, Արմավիրի, Գեղարքունիքի, Վայոց ձորի մարզերում։ Համայնքների սեփականության իրավունքն է գրանցվել 20 միլիոն դրամ շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով 2,9 հեկտար մակերեսով հողամասերի նկատմամբ։ Համայնքի տիրապետմանն են վերադարձվել 290 միլիոն 307 հազար դրամ շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով 2,275 հեկտար մակերեսով հողամասեր։ Օրինական ուժի մեջ մտած դատական ակտերով հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձման է ենթակա 248 միլիոն 970 հազար դրամ, որից 110 միլիոն 642 հազար դրամը փոխանցվել է վերականգնված միջոցների միասնական հաշվին, իսկ 138 միլիոն 328 հազար դրամի մասով դատական ակտերը հարկադիր կատարման փուլում են։ Աշխարհում պարենային անապահովությունը շարունակում է աճել պատերազմների, կլիմայական փոփոխությունների և տնտեսական ճգնաժամերի պատճառով։ ՖԱՕ-ի վերջին տվյալներով շուրջ 673 միլիոն մարդ ներկայում ապրում է սովի կամ սննդային անբավարարության պայմաններում, ինչը կազմում է համաշխարհային բնակչության մոտ 9%-ը։ Ամենախոցելի երկրները մնում են Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետությունը, Աֆղանստանը, Եմենը, Սուդանը և Հարավային Սուդանը, որտեղ հակամարտությունները, տեղահանումները և բերքի նվազման միտումները խորացնում են հումանիտար ճգնաժամը։ Այս երկրներում սննդամթերքի մատակարարումը հաճախ խափանվում է, իսկ գների աճը հասնում է պատմական բարձր մակարդակի։ Մյուս կողմից Ֆինլանդիան, Նորվեգիան և Իռլանդիան համարվում են պարենային անվտանգության առաջատար երկրներ։ Նրանց հաջողության հիմքում զարգացած գյուղատնտեսական տեխնոլոգիաներն են, կայուն մատակարարման շղթաները և պետական քաղաքականությունը, ուղղված պարենային կայունության ապահովմանը։ Մասնագետները զգուշացնում են կլիմայական փոփոխությունները, ջրային պաշարների պակասը և գլոբալ մատակարարման խափանումները կարող են առաջիկա տարիներին ավելի սրել պարենային ճգնաժամը։ Տնտեսագետների գնահատմամբ պարենային անվտանգության խնդիրները հաջորդ տասնամյակում կդառնան համաշխարհային տնտեսության կայունության հիմնական մարտահրավերներից մեկը։ Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարար Համբարձում Մաթևոսյանը հանդիպել է Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատի անդամների հետ։ Հանդիպման ընթացքում Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատի նախագահ Էլինա Մարկարյանը ներկայացրել է կազմակերպության գործունեության հիմնական ուղղությունները, ընդգծելով պալատի հանձնառությունը շարունակել գործել որպես կամուրջ կառավարության և բիզնես համայնքի միջև։ Քննարկվել է շրջակա միջավայրի ոլորտում պետական և մասնավոր հատվածների համագործակցության հնարավորությունները և ուղիները։ Առանձնակի անդրադարձ է կատարվել Հայաստանում արտադրողի ընդլայնված պատասխանատվության համակարգի ներդրմանը, նպատակ ունենալով խրախուսել մասնավոր հատվածի ներգրավվածությունն ու կառուցողական երկխոսությունն այս կարևոր բնապահպանական գործընթացում։ Նախարարը գործընկերներին է ներկայացրել ՄԱԿ-ի կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովի նախապատրաստական աշխատանքների ընթացքը, կարևորելով մասնավոր հատվածի և քաղաքացիական հասարակության ներգրավվածության կարևորությունը։ Հանդիպման ընթացքում քննարկվել է նաև համաժողովի շրջանակում հնարավոր համատեղ նախաձեռնությունների իրականացման և համագործակցության ընդլայնման հեռանկարները։